Դե ասեք, էլի սեր, արդեն էլ չեմ դիմանում, ուզում եմ իմանամ։ Չէ, հը, հանկարծ չասեք, այդ մենակ ես պետք է իմանամ։ Վայ մաշոկ, չեմ դիմանում, էլի ուզում եմ իմանամ։ Ձեզ միայն կարող եմ ասել, որ անհանգստանալու ոչինչ չունեք, ուղղակի կարող եք ուրախանալ, առողջ բալիկ եք ունենալու։ Շատ շնորհակալ եմ, Բրեժկուհի ջան։ Հիմա ինքան ուրախ եմ, չես պատկերացնի։ Գիտես, չէի հավատում, որ մորքուր եմ դառնալու, այ հիմա անհամբեր սպասում երեխայի ծնունդին։ Ես էլ եմ ուզում իմանա։ Կիմանաս։ Առաջինը դու ես հարց տալի, որ իմ հարցերից խուսափես։ Բայց ես ինչի պիտի խուսափեմ։ Եկել էի քեզ տենայում, աղջիկները ասեցին, որ իմ հետ հանդիպման ես։ Գիտեմ, ես եմ աղջիկներին ստել։ Ինչի համար ես ստել ու ուր էիր։ Գնացել էի մամայիս հետ հանդիպման ու ոչ մեկին չէի կարա դրա մասին ասել, քանի որ ինքս չգիտեմ իմ հետագա քայլերը, համար աղջիկները դեմ էին։ Աղջիկները ճիշտ են արել։ Ու տենում եմ, որ դու մի անգամ արդեն մերժվել ես այդ մոր կոմից, երկրորդ անգամ էլ ես մերժվել, ու քո համար տարօրինակ չի, որ այդ մերը նորա հայտնվում։ Բայց կարող ա իրա սխալը հասկացել ա, բոլորներ սխալվելու իրավունք ունեն, չէ։ Մարդը չի փոխվում, ու ես քեզ մի անգամ արդեն ասել եմ, հեռու ես մնում այդ կնոջից։ Ես պարտավոր եմ իրան լսել ու փորձել հասկանալ։ Հասկանալու բան չկա, ինքը շատ վատ անցյալով կին ա, ու շատ վատ ազդեցություն ա ունենալու թե քո վրա, թե մեր հարաբերությունների վրա։ Եվ ինչ անցյալ ուզում ա ունեցած լինի, ինքը իմ մաման ա, ես ուզում եմ, որ ինքը ինձ գրկի, ջերմություն տա, ես երբեք դա չեմ ունեցել։ Այդ նույն մաման տարիներ առաջ քեզ գցել ա մանկատուն, ու դու ուզում ես իրան բացահայտես, ճանաչես, ու ինձ ընդհանրապես դուր չի գալի քո սուտ խոսալ, ես առաջի ու վերջի անգամը լինի։ Կներես, Գև, ես գիտեմ, որ սխալ եմ արել։ Ես քեզ արգելում եմ, դու հանդիպես այդ կնոջ հետ։ Բայց Գև… Ոչ մի բայց, եթե ես մի անգամ էլ եմ իմացել, դու հանդիպել ես այդ կնոջ հետ, ու առաբելի ևս սուտ ես խոսացել իր պատճառով, ես ու դու մեծ պրոբլեմներ կունենանք։ Դու արգելում ես ինձ իմ մոր հետ հանդիպել։ Անբարոյականին մայր մի անվանի։ Հիմա անցնում ես ներս, ու առանց ինձ ասելու տանից դուրս չես գալիս։ Երջանկությունը, ես որտեղից եկավ ու ինձ կպավ, կյանքս հիմնովին կփոխվի, ես հաստատ հասնելու եմ նրան, որ ապրեմ Ժան Սարոյանի տանը, ինչ խնամի եմ ունենալու, բոլորը ինձ նախանձելու են։ Ա,
խրայ փոճուր ջան։ Միտեղ որ գնում ես, տենց մուզմուզավարի մի գնա, էլի գոնե ասա ուր ես գնում, ինչի ես գնում։ Մենք էլ Գևորին ասացինք քո հետ է։ Եկել էր հետևից։ Մի լացի, խնդրում եմ։ Որ սենց բաներ ա լինում, գոնե մեզ ճիշտն ասա։ Համ Գևորքի մոտ խայտառակ եղանք ես ու Ձյանը, համ էլ քեզ անհարմար վիճակի մեջ դրեցինք։ Մի լացի։ Երեխեք չեք տեսնում նեղված ա։ Մամայի հետ էր հանդիպման գրիս։ Երեխեք կնինի հետո խոսանք։ Չեք նեղանա ջան։ Քրիստ, որ խոսես կանցնի, պետք չի որ փակվես։ Թե ասա հանգիստ ապրում էինք, էլ ինչի վերկացար գնացիր։ Էլ են սուս, տեսնում ես ֆոտո։ Երեխեք, եկեք դուրս գանք, ավելի լավ ա, թող ինքը գա հանգստանա, երբ ուզի խոսենք, կգանք կխոսենք։ Կլինի այդ հեռախոսիդ մեջից դուրս գաս, ամեն օր մեջն ես։ Կլինի ձայնդ չբարձրացնես։ Չեմ բարձրացնում կյանքս, քանի որ այսօր շատ ուրախ եմ։ Ու? Ու ինչ։ Ինչ ես ուրախ։ Քանի որ երեխո սեռն ենք իմացել։ Ես գիտեմ, որ տղա ես։ Իսկ ես չգիտեմ։ Մաշնա իմացել ու վաղը սիրուն է ամեն ինչը կազմակերպելու է։ Իմանանք աղջիկա թե տղա։ Ես ոչ չեմ սիրում ձեր այդ ձևական բաները։ Իսկ ես սիրում եմ, հավես ջահելական բաներ են։ Դրանք հավես ջահելական բաներ չեն, է։ Դրանք թիթիզ միթիզ բաներ են։ Ու ավելի շուտ այդ ոնց որ ձեր Instagram-ի համար է, որ ձեզ ցուցադրեք այնտեղ։ Ուր ես գնում։ Ուր ուզում եմ։ Դու չգիտես, որ ինձ դուր չեն գալիս քո նման հարցերը։ Ոչինչ չէ, հանգստացի։ Քայլ առ քայլ կհասնես քո ուզածին։ Նայեմ ձեզ, բոլորիդ ու հիանում եմ, որ այսքան մեծ, այսքան խելացի և լավ աղջիկներ դարձաք։ Ու այդ Այդա քո և Անի քո շնորհքն է։ Բայց այսօր իմ գալու նպատակը ուրիշ է։ Այսօր իմ լավագույն դոկտոր ընկերոջ որդու ապագա բժիշկ Կարենի հետ եմ եկել։ Ում հետ կգաք, երբ կգաք, դա էական չէ։ Կարևորը, որ մեր դռները միշտ բաց են ձեր և ձեր բարեգործությունների համար։ Այսօրվա բարեգործությունը երջանկություն անունը ունի։ Այսօր ես եկել եմ որպես Կարենի ավակ ընկեր։ Ու եկել եմ Ռոզայի ձեռքը խծելու։ Իսկ մյուս կողմում իմ աղջիկներն են, որոնց համար ես հոգևոր հայր եմ։ Եվ ես տալիս եմ իմ համաձայնությունը, որ մեր գեղեցկուհի խելացի Ռոզան դառնա մեր Կարենի կինը։ Հուսով եմ հասկանում եք, որ Կարենը մեր ընկերոջ տղան է
Իսկ Ռոզին մեր տան աղջիկը եւ նրանց երջանկությունը մեզ համար շատ կարեւոր է։ Ես դեմ չեմ։ Բայց մենք կարող ենք առանձին խոսել։ Իհարկե կարող ենք, բայց ոչ հիմա։ Կհասցնենք։ Շտապում եք։ Շտապելու հարց չի։ Երեխաների ցանկությունն է, սերը ժամանակ չի հարցնում։ Եվ պետք է հնարավորություն տալ նրանց, որ իրենց ժամանակը օգտագործեն ավելի երջանիկ լինելու համար։ Ես ձեզ հասկանում եմ, Տիկինյանի։ Ուղղակի կյանքը շատ հետաքրքիր է, փոփոխական է։ Ու ամեն ինչ չի, որ միշտ ձեր ցանկությամբ է լինում։ Ռոզե աղջիկս, դու պատասխան չտվեցիր։ Համաձայն ես մեր Կարենի կինը դառնալու, թե ոչ։ Չէ, Կարեն, ես կարծում եմ, որ պետք չի շտապել։ Եթե պետք չլիներ Ռոզին, ես ու պարոն Սարոյանը հիմա ստեղ չենք լինի։ Դե լավ, դուք խոսեք, հասկացեք, իսկ մենք գնացինք, Անի։ Ես համաձայն եմ, գոնե մեկը կպրծնի ես հաստատությունից։ Դուք բոլորդ եք ամենալավին արժանի։ Ուրեմն մի լավ հարուստ, քո պես բոյով բուսատով փեսա ես գտնում ինձ համար։ Ուրեմն սենց ենք պայմանավորվում։ Իմ ու Ռոզիի սարսանիքին, դե ընկերներ եմ հրավիրելու, կընտրես ում կհավանես, միանգամից քեզ էլ կամուսնացնենք։ Մենք էլ քավոր կկանգնենք։ Պայմանավորվեցինք։ Ջան, ամուտո, իա։ Ջան, վերջացրու։ Կար խնդրում եմ, ավելի լավ է սպասենք։ Սպասելու ժամանակ չկա, Ռոզի։ Ճիշտ կլինի, մենք դրսում խոսանք։ Գնացեք, գնացեք, հա։ Լավ, հիմա չես ասում, ինչի համար ես անտրամադիր։ Չէ, Հայկ, չեմ ուզում խոսենք։ Հիմա չես ասելու։ Ընտանեկան խնդիրներ են։ Բայց մենք պայմանավորվել էինք, որ միմյանցից պիտի գաղտնիքներ չունենանք, չէ՞։ Իմացել եմ, որ էլի քույր ունեմ։ Ո՞նց էլի քույր ունես։ Հա։ Պապան ուրիշ կնոջից աղջիկ ունի։ Պապատ ի՞նչ ասում։ Պապան չգիտի, որ ես գիտեմ։ Դա ինչի՞ չես ասում իրան։ Հայ, կարի չխոսենք այդ մասին։ Ուղղակի դու իմացար գաղտնիքը, որ ինձ տանջում էր, որպես լավ ընկեր։ Գիտես, Մաշ, քույր կամ աղբեր ունենալը հրաշալի բան է։ Դու հասկանում ես, չէ, ես ինչ նկատի ունեմ։ Տես, ես կորցրեցի քրոջս ու հիմա մենակ եմ։ Հա, գիտեմ։ Ուրեմն գնահատիր ունեցածդ ու միշտ հիշիր, կյանքում պատահականություններ չկան։ Մենք այս կյանքում հանդիպում ենք անցյալ կյանքից։ Մեկ-մեկ այնքան հետաքրքիր ես խոսում։ Քո արվեստի աշխարհը շատ է տարբերվում իմ իրականությունից։ Իմ ցավի աշխարհն է խորը, Մաշ։ Ու դա շատ հաճախ մարդկանց դարձնում է իմաստուն ու փիլիսոփ։ Հայկ, այնքան ուրախ եմ, որ եկար իմ կյանք ու ճիշտ ժամանակին։ Այնքան սոված եմ, դուքս գնանք հաց ուտելու։ Արի, ես էլ գիտես, ու տեսակ սովածած։ Ինչի քեզ ներսում տենց պահեցիր։ Ռոզի, ես չեմ հասկանում քո մտավախությունները։ Կարեն, իմ կյանքում այնքան մեծ փոփոխություն է եղել։ Ես հայր ունեմ,
ում ուզում եմ ճանաչեմ։ Արի մի կողմ թողենք հոր թեման, արի ամեն ինչ մի կողմ թողենք ու սթափ լինենք։ Ես քեզ իմ տուն եմ տանելու, ու ես չեմ կարա թողեմ, որ դու գնաս։ Ամեն բան այնքան արագ է, ես չեմ ուզում սենց։ Հասկանում ես, ես դեռ այնքան անելիքներ ունեմ։ Մենք միասին կանցնենք այդ ճանապարհը, ես ու դու։ Մենք միասին կանցնենք յուրաքանչյուր դժվարություն, հասկանում ես։ Ինչ ուզում ես արա մեկա, ես քեզ իմ տուն եմ տանելու, ու մենք միասին ենք լինելու։ Ես Հայկ, սիրում եմ մեր նման երեկոները։ Ես էլ։ Իսկ գինեն մեզ օգնում է լինել ավելի ազատ ու ավելի լավ ճանաչել իրար։ Դե հա, մի կում գինին չէր խանգարի։ Մոշ, իսկ դու չես ուզում հանդիպել քրոջդ։ Չէ Հայկ, ամեն մեկս մեր կյանքն ունենք ու մեր կյանքի ճանապարհը։ Չէ, Ռոզի, ես քո մասին ոչ մեկի պետքա չասեմ։ Քեզ պետքա հանեմ իմ ու մեր ընտանիքի ճանապարից։ Ինձ ուրիշ քույր պետք չի։ Մաշ։ Հա, Հայկ։ Ինչ ես մտածում այդպես։ Քո մասին։ Մտածում եմ ինչքան բախտավոր տղա եմ ես, որ քեզ հանդիպել եմ։ Իմ նոր ու արդեն հին ընկեր, կենացդ։ Լսում եմ, Անուջ ջան, թեպետ ես գիտեմ, որ դու ես ամենին դեմ ես, բայց նաև հասկանում եմ քեզ։ Դեմ եմ այնքանով, որ Ռոզին դեռ երեխա է և ամուսնության պատրաստ չէ։ Այս տարիքում ինձ սեր։ Քո աղջիկների տարիքին արդեն համալսարանում ա սովորում, խելացի, համեստ։ Դե ինքներդ ասացիք, որ համալսարանում է սովորում, դեռ շատ երկար ճանապարհ ունի անցնելու, իսկ ամուսնանալով միգուցե զրկվի այդ ամենից։ Կարենը այն տղեն չի, որ չթողնի Ռոզին սովորի ու ճանապարհն ունենա։ Այս դեպքում լավ ա, որ երկուսով կլինեն ու Ռոզին իրան ապահով կզգա։ Ռոզին հիմա էլ մենակ չէ, Ռոզին գտել է իր հորը, մի հայր, ով ուզում է ապրել աղջիկա հետ և հայրություն անել։ Հիմա ես կարծում եմ, որ ավելի լավ է, որ ամուսնանան, քան թե անկոչ հոր կողքին այդ աղջիկը ինչ օրեր ա ունենալու։ Ես գիտեմ, որ դու դեմ ես ես ամենին, քանի որ Կարենը քո փեսան պետք ա լիներ։ Ես գիտեմ, որ երեխեքը հասուն ու խելացի բաժանում են ունեցել, հետևաբար հիմա չկա մեղքի զգացողություն։ Ամեն դեպքում ես մայրը և այս հաստատության ղեկավարը, և կարծում եմ, որ դեռ ժամանակ ունենք։ Սերը ժամանակ չունի, Արգելյանի, մենք ամեն բան թողնելով հետոյին կորցնում ենք ավերին, արի ոչինչ չթողնենք հետոյին։ Ես քեզ հրավիրում եմ, Պարի։ Հայկ, բայց… Ինչ բայց… Իսկական ժամանակն ապարելու դուրս արի։ Այստեղ ինքը… Դու ինչ ուզում ես, ծնկաչոք խնդրեմ, արի։ Դու լես, որ խնդրեմ քաղցրե մի քիչ շատ կանես։ Հա, կանեմ, կանեմ։ Չէ, Այդո, շատ քաղցր մի արա, էլի, ես նորմալոտ եմ սիրում։ Վայ, հասկացա, գիտեմ ոնց եմ անելու, լրեք, հա։
Ռոզի, աղջիկս ինչ որոշեցիր, Կարեն ինչ ասեց? Կարենով լիներ, հենց հիմա էլ կտաներ։ Այ, էդ էր պակաս մնում, մեր աղջիկը տուն չունի, գլխին տեր չունի, թե ոնց։ Կարենը պնդում է, բայց ես չեմ ուզում, չեմ ուզում ամուսնանեմ։ Ես ուզում եմ հորս ճանաչեմ, վախենում եմ նոր կյանքից, նոր քայլերից։ Պրոստ է նոր կյանքա էլի պապայի տես գտել, նոր չի։ Իրականում ճիշտ ես ասում, նոր կյանքա։ Ռոզի աղջիկս, ես Կարենին լավ հասկանում եմ, նա վախենում է քեզ համար, հարբեցողի հետ կյանքը ապրելու համար է վախենում, նա չի ուզում, որ դու նորից քո կյանքը խորտակես, այնքան ճիշտ կանես, որ ամուսնանաս հետ է գիտես։ Այդ անենց հեշտ ես ասում, Գևորգն էլ դեմ այմ ու մամայի հարաբերություններին, բայց ես ոնց մամայից հրաժարվեմ։ Քրիստ, Գևորի նման տղու հետ պետք չի պրոբլեմներ ունենալ։ Քրիստ, մի բան ասեմ, չնեղանաս էլի, այս հարցում ես Գևորգի կողմից եմ, շատ ճիշտ անում, որ չի թողնում շփվես, ընդհանրապես դու մոռացել ես այդ կինը ոնց է իրան պահել, հլը մենք գոնե չգիտենք մեր ծնողներն ուր են, ով են, իրանք էլ մեր մասին չգիտեն, բայց ինքը գիտեր ու քո հետ շատ վատ ա վարվել։ Ինչ ուզում ա լինի, ինքը իմ մաման ա, ես իրան չեմ կարա թողնեմ։ Աղջիկ ջան, բայց դու պիտի կարողանաս անել ամեն ինչ մտածված ու փորձես Գևորին չնեղացնել։ Գևորգը արդեն նեղացել ա, ինքը մամային չի ընդունում ու մենք արդեն ունենք խնդիրներ։ Էյ Քրիստ, բոլորս էլ պրոբլեմներ ունենք։ Բա լավ չի ինձ, ոչ մայրը հայտնվում, ոչ էլ հայր, ոչ էլ սիրուց տանջվում եմ։ Էհ ձյան ջան, կեր, խմի քեֆ արա։ Երեխիկ ջան, դու կարժանի եք լավագույնին, իսկ այդ լավագույնը միշտ ձեզ հետ ա, ձեր հոգու խորքում, ու շատ լավ կանեք, որ դուք ձեր սրտի ձայնը լսեք։ Այ հեսա, որ այդայիս պատրաստած հալվան ուտեք, այդ ձեր փոքրիկ ուղեղները կսկսի աշխատել ու ճիշտ ընտրության հնարավորություն կունենաք։ Այ ապրես, այ էստեղ ես Ձիանայի հետ համամիտ եմ, 5 րոպեից պատրաստ կլինի։ Պապ, ծանոթացի իմ ընկերնա Հայկը։ Հենց հիմա գնա նստի մեքենայի մեջ։ Բայց ինչի համար, պապ։ Չես հասկանում, ասում եմ հենց հիմա գնա նստի մեքենայի մեջ։ Հանդիպում ես աղջկաս հետ ու այդ ձևով ես ուզում վրեժ լուծել, հա? Սխալվում ես, ընկեր դատավոր։ Չէ, չեմ սխալվում, ուրեմն ես աչք փակեմ այն բանի վրա, որ դու մարդասպան ես, խղճամ քեզ, թողեմ ազատության մեջ ու դու տենց վարվես հետս։ Մեր երկուսի մեջ քեզնից լավ մարդասպան ման մի արի, այդ դու ես, որ անմեղ-անմեղ քրոջս դատել ես ու հասցրել ես ինքնասպանության, ու ես այդ մասին չեմ զլանա անընդհատ կրկնել։ Վրեժ ունես իմ հետ լուծի, հարցեր ունես իմ հետ պարզի, բայց կեղտոտ ձեռներդ երեխեքիցս հեռու պահի ու հանկարծ չհամարձակվես ինձ ասել, որ քո ու Մաշի հանդիպումը պատահական ա եղել։ Դե եթե պատահական ա եղել, ապա ինչ ասեմ։ Մի ստի։ Չէ, չեմ ստում, իմ ու Մաշի հանդիպումը դիտավորություն չէր, Մաշի մեքենան անսարք էր, ես օգնության հասա, ես հետո եմ իմացել, որ Մաշը քո աղջիկն ա։ Էլի ստում ես։ Չէ, չեմ ստում, ես ու Մաշը իրար սիրում ենք։ Այդ քո խաղերը քո համար կարող են ճակատագրական լինել, դու հլը չգիտես ում հետ գործ ունես։ Այդ մեկը շատ լավ գիտեմ, դատավոր, ոնց քրոջս չհավատացիր, նենց էլ իմ ու Մաշի սիրուն չես հավատում։ Ինչ սեր, ինչ սեր, արա, դու գոնե հասկանում ես, որ ես քեզ
կսպանեմ։ Կամաց, մենք դրսում չենք, պարոն դատավոր։ Տեսնես ինչ են խոսում, տեսնես ինչ կապ ունեին իրար հետ։ Գնամ, չէ, պապան կջղայնանա, չէ, լավ սպասեմ։ Մար, ավե, Մար, ինչի չես պատասխանում ավետ։ Ալա։ Մար, որտեղ ես, հեկել եմ տուն, տանը մարդ չկա, պապան էլ տանը չի։ Պապան ստեղա։ Որտեղ։ Մամ, մեքենայի մեջ եմ ու շատ լարված, էլ չասեմ ինչ վիճակի մեջ եմ։ Բայց ինչ ասեմ, հեզ դու գիտես, որ այսօր Կարեն ու Սարոյանն էին եկել։ Ժանը որպես միջնորդ, եկել էին Ռոզայի ձեռքը խնդրելու։ Ինչ, Սարոյանի հետ, ես չեմ հասկանում, աշխարհ իմ դեմ ա, հետո ինչ եղավ։ Ասաց եստեմ ինչ ա եղել, դու ինչ ես լարված։ Մամ, նենց բան ասեցիր, խոսալս չի գալիս, ես հիմա մեքենայի մեջ եմ, իսկ պապան ու Հայկը ռեստորանում խոսում են իրար հետ։ Հայկովը, քո ընկերը, որ պատմում է իր։ Հա, մամ։ Բայց չեմ հասկանում իրենք ինչ կապ ունեն իրար հետ։ Դե որ իմանայի, այսքան անհանգիստ չէի լինի։ Մենակ մի բան իմացա, որ պապան ճանաչում է իրան ու շատ վատ ա տրամադրված։ Լավ, շուտ արի, խոսելու շատ բան կա, իսկ եթե ինչ-որ բան լինի, զանգեր ինձ, խնդրում եմ։ Լավ։ Իմ վերջնական խոսքն ա, հեռու ես մնում աղջկանիցս, թե չէ կփակեմ, ծմա։ Ես գիտեմ, որ դու դա կանես, դու դրան ընդունակ ես։ Հա, ընդունակ եմ, ու իմացի, որ ես գնում եմ մինչև վերջ, եթե խոսքը իմ ընտանիքի մասին ա։ Սիրո դեմ ոչինչ անել չես կարող։ Իսկ քո այդ վերջերին ես շատ լավ ծանոթ եմ։ Չէ, ես վերջի մասին չգիտես, բայց կիմանաս, մենք հլը կհանդիպենք։ Դեռ հետո կերևամ, որտեղ ու ոնց կհանդիպենք, պարոն դատավոր։ Չավ ես սորա, չէ որ եսօր խմել ու մի մեծ տոնա։ Լավ մարդկանց միշտ ենց լավ ենք հյուրասիրում։ Ինչ տղայա է, բոլորն իրենց հարցերը լուծել են, մնում ես դու։ Պարոն Սարոյան ջան, ես կի Մարկոյից չեմ կարողանում պսակեմ, այլ ուր մնաց իմ հարցերը լուծեմ։ Ապեր, որ դու պսակվես, շումըդ քեզնից օրինակ կվերցնի։ Լավ, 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 հանգիստ օրեք տունեք, քան չի կարելի։ Կամ էլ հակառակը կլինի, դե օգտվեք, պարոն Սարոյան Վլադի մոտ նենց համոված են տալի, օգտվեք։ Եվ ջան, դու էլ օգտվի։ Պարոն Սարոյան, ուզում եմ խմել ձեր կենացը, բայց ետ ուզում եմ անեմ հոտ ընկայս,
Կարեն ջան, ախպեր ջան, տղա ջան, ինչ ոտնք այս։ Դե որ ուզում ա թող խմի, ձյաջ ջան, արժանի եք։ Պարոն Սարոյան, դուք իմ համար այսօր հայր եղաք, դուք կանգնեցիք իմ կողքը, ու ես սրտանց, ուզում եմ, որ դուք միշտ առողջ լինեք ու մեր կողքին, ձեր համար։ Ձեր կենացը։ Իրականը բարդ էր, քանի որ ընկերոջս որոշման վրայով անցա, որովհետև ես չեմ ուզում, որ որևէ երիտասարդ իմ անցյալի սխալները կրկնի։ Ահա որ մեծահոգի պապիկ ունես։ Գիտեմ ախպերս։ Ինչ լավ է, որ ինձ հրավիրեցիք, ինչ հաճելի է, որ ես նստած եմ ձեզ նման հրաշալի, հիանալի երիտասարդների կողքին։ Հիանում եմ ձեր ընկերությամբ, իսկ հիմա կարեն ասա, թե Ռոզան ինչ ասաց։ Դե իրականում վախեր ունի, հոր հայտնվել է, ամեն ինչ խառնել է իրար։ Ես էլ եմ նույն իրավիճակում, հայտնվել է Քրիստի իմերը ու Քրիստին սկսել է իրան սխալ պահել։ Քրիստին բավական խելոք և համեստ աղջիկ է, դու ոնց ասես այնպես էլ կլինի։ Ուղղակի երբ հարցը իրանց ծնողներին ա վերաբերվում, իրանց հետ մի քիչ դժվար ա լինում, երևի իրանց կյանքից ա։ Կարենը տեղի ա գալ, որ Քրիստին խաբել ա, որ ասել ա իմ հետ հանդիպման ա, բայց իրականում մոր հետ ա եղել։ Իրականում մի բան ասեմ, այդքան էլ հեշտ չէ, որ որպես մեծանում եք էլ հայտնվում ա հայր կամ մայր։ Այդ գիտեք ինչ անսպասելի ուրախություն ա, գիտեք այդ ինչ մեծ ցավ ա, այդ նույն ա ոնց որ մեռած մարդուն շունչ տաս, երբ որ մեկին սիրում ես ու կորցնում, ու հետո գտնում ես իրան, դու գիտեք այդ ինչ զգացողություն, ամբողջ աշխարհը փոխվում ա, աղջիկներին էլ ա հասկանալ պետք, իրանց համար հիմա շատ դժվար ա։ Դու իմ հազար տարվա ընկերն ես, բայց ես քեզ սենց ընկճված չէի տեսել։ Տղաներ ջան, երիտասարդ եք և արյունը ձեր մեջ երում ա, բայց ես անգամ արեք համաձայնվենք Վլադի հետ, երբ մենք կորցրածը գտնում ենք, շատ հարցերի սկսում ենք ուրիշ կերպ նայել, ուրեմն եկեք բոլորի ցանկություններին, զգացողություններին հարգանքով վերաբերվենք, լսենք ու հասկանանք, որովհետև ամեն մեկի հոգին յուրովի խորն է։ Եթե ես ասում եմ, չպիտի հանդիպեք, ուրեմն չպիտի։ Պապ, մենք ընդամենը լավ ընկերներ ենք, ինքինչ շատ ա օգնել, ու եթե չլիներ Հայկը, ես շատ դժվար կմոռանայի Կարենին։ Սուս, սուս արա, ուրեմն դու Կարենին մոռանալու համար կապվում ես մի հատ ուրիշ տղամարդու հետ, որն էլ ինձ թշնամի ա։ Չէ պապ, հնարավոր չի, Հայկը ինքան լավ տղայ ա, Հայկի շնորհիվ եմ ես հիմա կարողանում ապրել, արվեստագետ Հայկը իսկապես լավ տղայ ա, ու հետն էլ սիրում ա ինձ։ Մաշ, դու ում ես լսում ու վստահում, հորդ, թե ինչ-որ մեկին, որ չգիտես էլ որտեղ ես ծանոթացել, հավատա, հասկացի, որ ինքը հատուկ ա մտել քո կյանք, որ քո կյանքը կործանի ինձնից վրեժ լուծելու համար։ Ինչի պապ, ինչի, կբացատրես։ Մաշ, դու հասկանում ես, որովհետև ինքն ա կրակել հորդ վրա։